Հիմնականում եկողներ չկան, դուրս եկողել չկա։ Հայրենի հողին կարճատ ղազանչեցիների կյանքը թեթև չի անցնում, չարչարանքը շատ է, արդյունքը քիչ։ Այս տարվա վերքի տակել 71 հեկտար ծորեն է ինցանել, բայց անժամանակ անձրևները խառնեցին բոլոր խաղաթղթերը։ Առատ անձրևների պատճառով փոշոտում չի կատարվել։ Արդյունքում ցածր բեր չենք ստացել։ Հեկտարի միջին բերքատվությունը կազմել է 7-8 ցենտներ։ Որոշել են այս տարի աշնանացային չանել, փորձելու են յուրովի ապահովագրել հաջորդ տարվա բերքը։ Այս տարի աշնանացանի փոխարեն գարնանացան կատարենք, որովհետև փորձել ենք անցած տարի, գարնանացան արդյունք է տալիս։ Փոխարենը անասնապահության համար տարին բավական բարենպաստ էր, 213 խոշոր եղջերավոր անասուն ունեն, ինչը փոքրիկ գյուղի համար վատ ցուցանիշ չէ։ Ժողովրդը անասնապահությամբ է զբաղվում հիմնականում։ Անասնագլխաքանակ ավելացնելու ցանկություն կա, չեն բավարարում միջոցները։ Գյուղատնտեսական վարկերի մասին տեղյակ են, սակայն որպես վերաբնակեցվող գյուղ նոր Ղազանչիի պարագայում խնդրի լուծման այլ տարբերակ է գործելու։ Վերաբնակեցվող գյուղերի փաստաթղթերը պատրաստվել է, մեկ ընտանիքին 1,000,000 դրամ պիտի հատկացվեր անասնապահության զարգացման համար, ոչ մի տարի ոչ մի բան չկա։ Դա համայնքի բնակիչների միակ ընդհանուր խնդիրը չէ, տների մեծ մասը 1990-ականների կեսերին են մի կերպ հարմարեցրել, այսօր գրեթե բոլոր տներ նախատիր ծածկի խնդիր ունեն։ Տանիքները անտանելի վիճակում է, սրուպեին գարնան հորդանձրևների ժամանակ տները ջրով լուծվում է։ Մեկ այլ խնդիր գյուղի հանդիսությունների տան էր վերաբերում, արտերկրում ապրող համագյուղացիների աջակցությամբ լուծումը կարծես գտնվել է։ Հանդիսությունները տոնը կառուցվել է Ռուսաստանի դաշտությունում բնակող ղազանչեցիներ Արտուր և Վիտալի Ասատարյանների կողմից, արդեն աշխատանքները ավարտին հասնում, մնում է ձեփապատման աշխատանքները։ Այստեղ լավատես են, վստահ, որ ժամանակի հետ առկա մյուս դժվարություններն էլ այս օրինակով կհաղթահարվեն։